Արգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, ես ներողություն եմ խնդրում թեմայից շեղվելու եւ ընդհանրապես մի թեմայի անդրադառնալու համար, որը իմ կարծիքով չպետք է հնչեր այս բարձր ամբիոնից, սակայն ստիպված եմ, քանի որ Էդմոն Մարուկյանն ու Լուսավոր Հայաստանը սկսել են քննարկել շրիշակից ցածր մակարդակի այս թեման, հետեւաբար ստիպված եմ արձագանքել։ Եվ այսպես Էդմոն Մարուկյանը խիստ սրտնեղելով ըստ երևույթին որոշ անձանց ապօրինի ցակում ունեցող գույքի հնարավոր բռնագրավման հեռանկարից ընկավ հուզական պորտման մեջ եւ ինձ մեղադրեց 18 տարեկանում հանրապետականին անդամակցելու համար, հետնել նշելով, թե բա կոռուպցիայի հետ կապված այդ հարցերը այն ժամանակ ինչի՞ չէիք բարձրացնում։ Հատուկ խիստ սրտնեղված Էդմոն Մարուկյանի եւ Լուսավոր Հայաստանի համար ասեմ, որ չէի կարող բարձրացնել, քանի որ ի տարբերություն իրենց որևէ կապ չեմ ունեցել Սերժ Սարգսյանի իշխանության հետ։ Ավելին, 2011 թվականին իմ հայացքների եւ որևէ իշխանության հետ կապ չունենալու համար որոշում է կայացվել ինձ բուհում աշխատանքից զրկել եւ օրենքը կոպտորեն խախտելով զրկեցին ինձ դասաժամերի մեծ մասից։ Հատուկ Էդմոն Մարուկյանի եւ Լուսավոր Հայաստանի համար ասեմ, որ մինչեւ պատգամավոր դառնալս երբեւե չեմ ունեցել պետական պաշտոն, քանի որ ի տարբերություն իրենց չունեի հանրապետական բարձրաստիճան ծանոթ պաշտոնյաներ։ Եվ դրա փոխարեն սկսած բուհն ավարտելու օրվանից 2008 թվականից աշխատել եմ միայն մասնավոր սեկտորում, աշխատել եմ վաճառող, այնուհետև դարձել եմ մարքեթինգի մասնագետ, մարքեթինգի բաժնի պետ, զարգացման գծով փոխտնօրեն, ինքս իմ համար հարթելով իմ ճանապարհը։ Եվ կենսագրությանս այս հրաշալի հատվածն ավարտվել է նրանով, որ ընտրվել եմ պատգամավոր։ Էդմոն Մարուկյան այն ժամանակ, երբ հանրապետականներն իշխանության էին, ինձ իմ ծնողին աշխատանքից էին զերկում։ Այն ժամանակ, երբ հանրապետականներն իշխանության էին, ես վաճառող էի աշխատում, հետևաբար կրկնում եմ, չէի կարող այդ հարցերը բարձրացնել, բայց դուք եւ ձեր կուսակցության անդամները կարող էիք։ Կարող էիք, քանի որ երբ ես վաճառող էի, դուք, ձեր խմբակցության անդամը Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին ոստիկանապետ էր աշխատում։ Կարող էիք, քանի որ երբ ես վաճառող էի, դուք, ձեր խմբակցության անդամը Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին բանտապետ էր աշխատում։ Երբ ես վաճառող էի աշխատում, դուք, ձեր խմբակցության անդամը, մեկ այլ անդամ Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին Ռոբերտ Քոչարյանի աշխատակազմում վարչության պետ էր աշխատում։ Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին Սերժ Սարգսյանի աշխատակազմում վարչության պետ էր աշխատում։ Երբ ես մասնավոր սեկտորում էի աշխատում, դուք, ձեր խմբակցության անդամը Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին Սերժ Սարգսյանի աշխատակազմից սահուն տեղափոխվում էր կենտրոնական բանկ, դառնալով խորհրդի անդամ։ Երբ ես մասնավոր սեկտորում էի աշխատում, դուք, ձեր խմբակցության անդամը Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին Հանրապետության երկրորդ քաղաքի քաղաքապետարանում բարձր պաշտոններ զբաղեցնում։ Երբ ես մասնավոր սեկտորում էի աշխատում, ձեր խմբակցության մեկ այլ անդամ Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին սոցապի պետ էր աշխատում։ Եվ վերջապես, դուք, Էդմոն Մարուկյան, Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին մեծամասնական ընտրակարգով պատգամավոր էիք ընտրվում եւ չակերտավոր հաղթում էիք իշխանության թեկնածուին։ Միակ դեպքը ընդ որում, երբ իշխանության թեկնածուն պարտվել է։ Գիտեք, բոլորովին վերջերս չխանգարեք, հանգստացեք։ Արգելի ընկերներ, ցայնը կտրի։ Մենք դալիճում աշխատանքային մթնոլորտը։ Պարոն Մարուկյան, արգելի իմ քայլը խմբակցության ներկայացուցիչ։ Հանգստացեք եւ թուլացեք ու վայելեք։ Հանգստացի։ Պարոն Պապյան, ամփոփել։ Խնդրում եմ իմ ժամանակը ավելացնել, այսքան ժամանակով իշխանով որ խանգարել է։ Ուրեմն, Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին մեծամասնական ընտրակարգով պատգամավոր էր չակերտավոր ընտրում ու հաղթում իշխանության տեխնացիոն։ Ընդ որում միակ դեպքն ա եղել, երբ իշխանության տեխնացիոն պարտվելա։ Գիտեք, ժողովուրդ ջան, բոլորովին վերջերս Ադրբեջանում եւս եղել ընտրություններ։ Ադրբեջանում եղել ընտրություն եւ ելի մեկ չակերտավոր ընդդիմադիր տեխնացու մեծամասնական ընտրակարգով չակերտավոր հաղթելա իշխանության տեխնացիոն։ Էդմոն Մարուկյան, ծանոթ պատմությունա, չէ՞, շատ ծանոթ։ Ազգային ժողովի նախագահը մի առիթով իրավամբ նշեց, որ կա աքսիոմա. ընդդիմադիր գործիչները մի շարք օրենքների, այդ թվում իշխանության բյուջեի նախագծին, դեմ են քվեարկում։ Պարոն Միրզյան, ներողություն եմ խնդրում, բայց փաստորեն բացառություն էլ կա։ Էդմոն Մարուկյանը իրեն համարելով կլասիկ պատգամավոր, այդ չգրված կլասիկ կանոնն էլ է խախտել, կողմ քվեարկելով հանրապետականների բյուջեներին։ Այո, հիրավի, այո, հիրավի, դաժան մարդ է Սերժ Սարգսյանը։ Դաժան, այո, հիրավի, կրկնում եմ, դաժան մարդ է Սերժ Սարգսյանը։ Եվ վերջում, վերջացնում եմ, քանի որ ժամանակ չկա, հատիրժ դիմեմ մեր քաղաքացիներին։
Սիրելի հայրենակիցներ, գլուխս բարձր է իմ կենսագրության ամեն մի էջով։ Կապ չունի այն համարում եմ այս պահին ինչ-որ չափով ճիշտ կամ սխալ։ Գլուխս բարձր է, քանի որ ոչ միայն չեմ գողացել կամ չեմ թալանել, այլև չեմ կեղծել, չեմ խաբել, տերեր երբեք ման չեմ եկել, սիրելի փեսայի սիրելին կամ հաճախորդը երբեք չեմ փորձել դառնալ, առավել ևս չեմ եղել ու չկամ։ Դանիճում լրություն, հարգելի գործընկերներ, այսպիսի մի բան կա, Միքայել, պարոն, մի վարկյան, պարոն Թևոսյան, մի վարկյան, հարգելի գործընկերներ, ներողություն, պարոն Մելքումյան, հիմա ձեզ կհրավիրեմ ամբյոնի մոտ, բայց մենք բոլորս իրար հետ, լսեք, մենք բոլորս իրար հետ պետք են ունենանք ընդհանուր խաղի կանոններ, որը որևէ մեկը չպիտի խախտվի, Այդ կանոնները պետք է ընդունելի լինեն բոլորի համար։ Եթե մենք որդեգրում ենք սկզբունք, կանոն, որ որևէ մեկը ամբյոնից որևէ հարցի քննարկման ժամանակ այլ հարցի մասին չի կարող խոսել, այս կանոնը պիտի լինի ընդունելի բոլորի համար և խստորեն կպահպանվի նախագահության կողմից։ Այդպիսի ելույթները կընդհատվեն և խոսողին կհրավիրենք զբաղեցնել իր տեղը։ Բայց եթե որևէ մեկը այնուամենայնիվ իրեն թույլ է տալիս և թույլ է տվել X հարցի քննարկման ժամանակ խոսել Y հարցից, իսկ այդպիսի բան թույլ են տվել մինչ այսօր բոլոր ֆրակցիաների ներկայացուցիչները, ուրեմն այդ կանոնը պետք է գործի մնացած ֆրակցիաների և մնացած 131 պատգամավորի համար։ Եկեք պայմանավորվենք, այդպիսի ելույթներ կարող են լինել, թե չեն կարող լինել։ Քանի դեռ եղել են, կարծում եմ, որ պարոն Պապոյանի ելույթը պարոն Ենֆիաջյանը միանշանակ ճիշտ արեց, որ չընդհատեց, իսկ քանի դեռ որևէ մեկը ելույթ է ունենում, իմ նախկին կոչը այժմ էլ ուժի մեջ է, մյուսները թող լսեն և հետո արձագանքեն։ Եթե այս առաջարկվող իմ կողմից կանոն ընդունելի չի, եկեք քննարկենք, ֆիքսենք, պայմանավորվենք, բայց ոնց պայմանավորվում ենք, ուրեմն պետք է այդպես շարժվենք և դա պիտի լինի կանոն բոլորի համար։ Բոլոր հարցերում ընդհանուր տեխնիկական, եթե 0-0 վարկյան է դառնում, ելույթը ընդհատվում է թե չէ, եթե այդ շեղվել կարելի է թե չէ, բոլոր այսպիսի կանոնները, մի բան եթե կարելի է մի պատգամավորի, կարելի է նաև մնացած պատգամավորներին։ Հաջորդ ելույթի համար ամբյոնի մոտ եմ հրավիրում Միքայել Մելքումյանին, պարոն Մելքումյան կներեք ձեր ելույթից շեղեցի։